Շնորհակալություն, շնորհակալություն հրավերի համար։ Նախ, քանի որ Ալֆանյանցը սկսեց ընտրական գործընթացի վերաբերյալ մի քանի նկատառումներով, որպեսզի պատկերացնենք, թե մեր երկրում ինչ վիճակ է ժողովրդավարության տեսանկյունից, ես և տիկին Վարդանյանը, պարոն Դանիելյանը գալիս ենք Ազգային ժողովի արտահերթ նիստից, որտեղ ներկայացվել է ընտրական օրենսգրքի փոփոխություն, ուշադրություն դարձրեք, էլի 5 ամսից ընտրություններ ա, 3 արդեն, հա, իրանք փոփոխություններ են մտցնում, սահմանափակում են դիտորդական առաքելությունը, բուն օրինագիծը հրապարակվել է երեկ ժամը 6:30-ի, 7-ի կողմերը։ Այսինքն, անձամբ ես իմացել եմ, որ արտահերթ նիստ տեղի է ունենալու ՔՊԱ-ական պատգամավորներից մեկի ֆեյսբուքյան ստատուսից։ Գրել է՝ վաղը արտահերթ ա լինելու, հետո գնում եմ Ստրասբուրգ։ Որից 5 ժամ հետո նոր օրինագիծը հրապարակվել է, որը հստակ սահմանափակում է դիտորդական առաքելությունների գործունեությունը։ Այ էս մթնոլորտում ենք մենք ապրում։ Եվ առհասարակ ես մթնոլորտի մասին խոսելիս, զուգահեռ տանելով Գորտին եռման ջրի մեջ մտցնելու հայտնի գիտափորձին, ուզում եմ մի վայրկյան կանգ առնենք ու մենք պատկերացնենք ինչ ա մեր շուրջը կատարվում։ Ես գիտեմ, որ մենք բոլորս այդ ամեն ինչը շատ լավ գիտենք, բայց քանի որ այդ ամեն ինչը կաթիլ-կաթիլ, հատ-առ-հատ ա տեղի ունեցել, մեկ ամբողջության մեջ մի քիչ բարդ ա դա ընկալել։ Սիրելիներս, հիմա Հայաստանում մարդ կա, ով 15 օր հացադուլ ա անում անարդարության պատճառով, իսկ հացադուլը ամենածայրահեղ միջոցն ա պայքարի։ Հայաստանի Հանրապետությունում մեր առաքելական Սուրբ Եկեղեցու սրբազան հայրերը անազատության մեջ են։ Մեկին տեռորիստ են փորձում անվանել, մյուսին փորձում են պուտչիստ անվանել, այո, մյուսին ինչ որ ծիծաղելի մեկ այլ մեղադրանք են առաջադրել։ Հայաստանի Հանրապետությունում մեր ամենահայտնի բարերարներից մեկը մի քանի վայրկյանանոց խոսքի համար հայտնվել է անազատության մեջ, շարունակում է լինել անազատության մեջ, որովհետև տնային կալանքը նույնպես անազատություն է, և կես տարուց ավել անցկացրել է բանտում։ Վազգենը և Նարեկը, որոնք հայտնի հասարակական գործիչներ են, իրենց խոսքի համար անազատության մեջ են։ Բայց մի հատ հասկանանք, թե ոնց է դա տեղի ունեցել։ Ազգային ժողովի նախագահի աթոռը զբաղեցնող անձը կեղտոտ հայհոյանք է հրապարակել տղաների հանդեպ, տղաները դրան շատ ավելի մեղմ պատասխան են տվել, և այդ նույն մարդը հաղորդում է ներկայացրել իրան։ Կամեն արա, կամեն արա։ Մենք ունենք տնային կալանքի մեջ գտնվող Դավիթին Համբարձումյան, ով Մասիս քաղաքի քաղաքապետն էր և իմպիչմենտի միասնական թեկնածուն, ում հանդեպ պարզապես խայտառակություն էր տեղի ունենում, ինչպես և բոլոր դեպքերում, այնտեղ բացառապես ամիսների հարց էր, և հատուկ դատավորը, որը երբեք նման օրինակ գործով նման վճիռ չէր կայացրել, կայացրեց այնպիսի վճիռ, որ հատուկ կարողանան ազատությունից զրկել պարոն Համբարձումյանին։ Երբ ես սկսում եմ թվարկել քաղբանտարկելներին, միշտ առաջանում է այդ պրոբլեմը, որ այնքան շատ են մեր ընկերները, որ վախենում եմ, կարող է իմ ընկերներից ինչ-որ մեկին մոռանամ, իսկ դա անթույլատրելի է, որովհետև բոլոր մարդիկ նախ մեր համար են պայքարում, երկրորդ մեր պայքարի ընկերներ են։ Արտուրը Սարգսյանը, ով անազատության մեջ է գտնվում, Գյումրու քաղաքապետ, ու շատ ու շատ, շատ, շատ մեր ընկերներ, Լիդիան, ով երկար ժամանակ անազատության մեջ էր, ու այսպես շարունակ։ Հիմա խնդրում եմ, մի վայրկյան պատկերացրեք, եթե 8 տարի առաջ դուք զարթնեիք ու ասեիք, ու ձեզ ասեին, գիտեք ինչ, Հայաստանում մարդ կա, որ 15 օր է հացադուլ ա անում, հոգևորականները, այդ թվում նաև սրբազան հայրեր, եպիսկոպոսներ անազատության մեջ են, ազգային բարերարը անազատության մեջ, բլոգերներն անազատության մեջ, հասարակաքաղաքական գործիչներ։ Պատկերացնում եք այդ իրականությունը։ 50-ից ավել մարդ։ Ու դա մարդիկ են, դրանք մարդկային ճակատագրեր են։ Դրանք մարդիկ են, որոնք պայքարում են մեր խոսքի ազատության համար։ Այդ թվում նաև իրենց պայքարի շնորհիվ է, որ մենք հիմա կարողանում ենք այս ամենի մասին խոսել։ Ինչը հեչ ցուցանիշ չի, կարող ենք շատ արագ հայտնվել նաև իրենց կողքին, բայց շատ կարևոր է, որ մեր հասարակությունը հասկանա, որ այդ մարդկանցից յուրաքանչյուրը իրենց ազատությամբ, իսկ Նարեկը նաև իր առողջությամբ պայքարում է մեր իրավունքների համար։ Ու դրան անտարբերությամբ անդրադարձնելը, կարծում եմ, առնվազն անշնորհակալություն կլինի, իսկ մենք անշնորհակալ ազգ երբեք չենք եղել։ Ես կուզենայի նաև ձեր ուշադրությունը դարձնել երկու փաստի։ Առաջինը, նորից վերադառնալով Նարեկի և Վազգենի քեյսին, այս քեյսը էական է նաև նրանով, որ այնտեղ ոչ թե ոչ միայն անհատների նկատմամբ բռնաճնշումը, անհատ այլախոհների նկատմամբ բռնաճնշումը, այլ նաև մեկ այլ անդին, դա փորձ է լռեցնել լրատվականին, որտեղ անտիֆեյք լրատվականը, որի մասին ավելի մանրամասն վստահ եմ պարոն Ֆիդանյանը կխոսի, երբ Նարեկին ու Վազգենին կալանավորեցին, նաև առգրավեցին անտիֆեյքի ողջ տեխնիկան։ Այսինքն սա ոչ միայն նրա համար էր, որպեսզի ճակերտների մեջ փորձեն պատժել Նարեկին և Վազգենին, այլ նաև կասեցնեն անտիֆեյքի գործունեությունը, ու այսպիսի օրինակներ մենք շատ ունենք։ Նույն անձը ինչ որ նամակ է գրել գլխավոր դատախազին 168 ժամ լրատվականի հետ կապված, եղել են բազմաթիվ թիրախավորումներ հայելի ակումբի նկատմամբ և շատ ու շատ այլ լրատվականների պարագայում։ Այսինքն մենք հասել ենք արդեն այն մակարդակին, որտեղ ոչ միայն անհատների, այլ նաև լրատվականներին լռեցնելու փորձեր են։ Երկրորդ փաստը, որի վրա ես շատ կուզենայի ուշադրություն հրավիրել, դա մոտ մի ամիս առաջ տեղի ունեցած այդ դիմումն էր Եվրոպական միությանը 15 միլիոն դոլար տրամադրել Հայաստանում արտաքին ներգրավվածության դեմ պայքարի համար, foreign interference-ի դեմ պայքարի։ Ու այս հարցը նույնպես անհրաժեշտ է դիտարկել երկու հարթության մեջ։ Առաջինը բնականաբար բուն foreign interference-ն է, այսինքն արտաքին որևէ դերակատարի ներգրավումն է Հայաստանի ներքաղաքական գործընթացներին, որովհետև այդ գումարի տրամադրումը հենց դա էլ նշանակում է։ Էլ ես չեմ շարունակելու, որ ես մի 4-5 տարի ա մեկ 250 միլիոն էր, մեկ 5 միլիարդ էր, մի խոսքով ինչ փող ասես գալիս էր։ Այդ փողերի հաշվետվողականության հետ կապված ես ճիշտն ասած դեռևս որևէ տեղեկություն չունեմ, բայց վստահ եմ, որ այս 15 միլիարդը շատ արագ կգա, եթե դեռ չի եկել։ Այսինքն առաջինը, այո, արտաքին ներգործություն։ Բայց այստեղ կա նաև երկրորդ, այսպես ասած, թաքնված հարթություն։ Ինչ էր նշանակում այդ դիմումը և Եվրոպական միության կողմից դրան տրված դրական արձագանքը։ Դա նշանակում է, որ մինչև ընտրությունները և ընտրություններից հետո Փաշինյանի բոլոր բռնաճնշումները, բոլոր վայրագությունները, իրավական համակարգի օգտագործումը քաղաքական այլախոհներին ճնշելու համար փաթեթավորվելու է «Ես պայքարում եմ արտաքին ներգործության դեմ» բրենդի ներքո։ Ինքը տեղյակ է, որ Եվրոպական միության մի շարք երկրներում այդ թեման շատ արդի թեմա է, շատ քննարկվող թեմա է։ Ես ոչ մի զուգահեռ որևէ երկրի հետ տանել չեմ ուզում։ Եվ ինքը որոշել է hype-ից օգտվել և իր հետագա բոլոր բռնաճնշումները քողարկել այդ հասկացության տակ։ Այսինքն, եթե միջազգային կառույցները, շատ երկրների դեսպանատներ, որոնք միշտ աչքի են ընկել ժողովրդավարության, խոսքի ազատության վերաբերյալ իրենց շատ ուշադիր մոտեցումներով, եթե առաջ կար լռելյայն carte blanche կամ լռելյայն թույլատվություն այդ ամենը իրականացնելու Փաշինյանի պարագայում, հիմա արդեն դա հրապարակային է եղել, որովհետև կարծում եմ չկա Հայաստանում գոնե մի քաղաքական գործիչ, ով այդ մեսիջը տենց շատ հստակ չի հասկացել։ Դա այդ է ինչ մեզ սպասում է, գիտեք, բայց կա մի շատ կարևոր կետ, թե ինչ կարող է անել, ինչի ունակ է Փաշինյանը, ինչ է պատրաստ անել, կարծիքով գիտենք բոլորս, ես որ Աստված շատ լավ գիտեմ։ Այստեղ շատ ավելի կարևոր է մենայն մի հարց, թե մենք դրա հետ կապված ինչ ենք անելու։ Մնացած հարցերը իրականում այդքան էլ էական չեն։ Եվ եզրափակելով, շարունակելով պարոն ասածը միասնականության վերաբերյալ, ես չեմ կարող ընկալել այս կամ այն քաղաքական գործչի կողմից մեր եւ ձեր քաղբանտարկյալների բաժանում։ Քաղաքական բանտարկյալները մեր եւ ձեր չեն լինում։ Մենք բոլորս պարտավոր ենք ամեն ինչ անել մեր պայքարի ընկերների ազատության, ապահովման, պաշտպանության համար։ Այս պահին անազատության մեջ գտնվող եւ մասնակիորեն ազատության մեջ գտնվող հալածյալ մեր պայքարի ընկերների շրջանում կան մարդիկ, ովքեր ում կարծիքի հետ ես բացարձակ համաձայն չեմ այս կամ այն հարցում, ավելին հրապարակային բանավեճեր ենք ունեցել, բայց դա չի նշանակում, որ որևէ կերպ մենք պիտի մասնակից չլինենք իրենց իրավունքների պաշտպանության պայքարին։ Ուստի միանալով պարոն Սիմոնյանցի ասածին, վերահաստատում եմ, որ չեն կարող լինել մեր եւ ձեր քաղբանտարկյալներ, քաղբանտարկյալների պաշտպանությունը յուրաքանչյուրիս պարտականությունն է եւ հանրապետականը ինչպես առաջ, այնպես էլ հիմա եւ ապագայում շարունակելու է այդ հարցը պահել ուշադրության կենտրոնում, որովհետեւ մենք մեր մաշկի վրա ամենատարբեր մակարդակներում, սկսած մեր կուսակցության նախագահի տեղակալ Արմեն Աշոտյանից, շարունակած գործադիրի անդամներով, խորհրդի անդամներով եւ շարքային կուսակցականներով զգացել ենք, լեզուս չի պտտվում սրան ռեպրեսիվ մեխանիզմ անվանել, որովհետեւ մի քիչ շատ տենց բան է, արժևորում Փաշինյանի, բայց ամեն դեպքում իրականության մեջ դա հենց այդպես է։ Շնորհակալություն։ Պարոն Մամիջանյան, մի հարց ձեզ, որպես կուսակցության գործադիր մարմնի անդամ, որը ԵԺԿ անդամ է, ես ուզում եմ իմանալ, հավանաբար մեր հասարակությանն էլ կհետաքրքրի վստահաբար, եվրոպական ամենաազդեցիկ կուսակցությունը ինչպիսի մոտեցում կամ վերաբերմունք ունի նրա նկատմամբ այն այլանդակության, ինչ կատարում Հայաստան։ Շնորհակալ եմ շատ։ Ես կխոսեմ եւ ԵԺԿ-ի եւ ընդհանրական, միջազգային արձագանքի վերաբերյալ։ Կետ առաջին, միջազգային արձագանքը մեզ ոչ մի պարագայում չի գոհացնում։ Իհարկե առկա են որոշակի արձագանքներ, բայց դրանց ծավալը, քանակը եւ բառամթերքը մեզ գոհացնել չեն կարող։ Կոնկրետ ԵԺԿ-ի մասին, ԵԺԿ-ի յուրաքանչյուր նիստի փակ եւ բաց քննարկումների ժամանակ հանրապետականի ներկայացուցիչները բարձրաձայնում են այդ թվում նաեւ այս խնդիրը։ Որպես շոշափելի արդյունք կարող ենք նշել 2 կամ 1.5, արդեն չեմ հիշում, տարի առաջ ընդունված ԵԺԿ-ի բանաձևը, որում հստակ նշվում էր, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ, անվանական նշվում էր Արմեն Աշոտյանը, այն ժամանակ անազատության մեջ գտնվող, եւ կոչ էր արվում իշխանություններին դադարեցնել նմանօրինակ աշխատելաոճը։ Ինչպես դուք շատ ճիշտ նշեցիք, պարոն Սուրենյանց, ԵԺԿ-ի արձագանքը կարևոր է նրանով, որ ԵԺԿ-ն իշխանությունն է ոչ միայն Եվրոպական պարլամենտում եւ ԵՄ-ում որպես ամբողջություն, այլ նաեւ անդամ երկրներից ու զգալի հատվածում։ Գոհ ենք արդյոք մենք այդ արձագանքից, իհարկե ոչ, բայց այնուամենայնիվ ԵԺԿ-ից ունենք փաստագրված արդյունք բանաձևի տեսքով, որտեղ ֆիքսվում էր Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Նմանօրինակ արդյունք ունենք մենք նաև CDI-ից, Կենտրոնամետ դեմոկրատների միությունից, արդեն մի քանի բանաձևերի տեսքով, շատ հստակ բառամթերքով, որտեղ ֆիքսվում է, որ մենք մեր երկրում ունենք քաղբանտարկյալներ եւ պահանջ է ներկայացնում նրանց ազատ արձակելու։ Այս երկուսը որպես քաղաքական կառույցներ էական են իրենց արձագանքով, բայց կան նաև հասարակաքաղաքական կառույցների արձագանքներ, այդ թվում նաև Նարեկի եւ Վազգենի գործով Եվրոպայի խորհրդի լրագրողների իրավունքներով զբաղվող մի ստորաբաժանում, որի անունը չեմ տալիս, որովհետեւ կարող է մի բառ շփոթեմ, նաև մի քանի զեկույցներում են ներկայացված եղել մեր պայքարի ընկերների անունները եւ քեյսերը, բայց ճիշտն ասած ընդունելի կլիներ, եթե մեր գործընկեր միջազգային կառույցների ներկայացուցիչները, այն դեսպանատների ներկայացուցիչները կամ դեսպանները, որոնք միշտ աչքի են ընկել ժողովրդավարության, մարդու իրավունքների, խոսքի ազատության վերաբերյալ իրենց ուշադրությամբ, մասնակցեին դատական նիստերին։ Լավ, ենթադրենք դեռ հայտարարություն անել չեն ցանկանում, բայց գոնե նիստերին մասնակցել որպես վերահսկողություն կարող են։ որպես այցելել քաղբանտարկյալներին, առնվազն գոնե մարդասիրական տեսանկյուններից։ Կարող են, այս սրանք հարցադրումներ են, որոնք որ մեկին չթվա, որ ես բացառապես հրապարակային հանդիպումների ժամանակ եմ անում, բոլոր աշխատանքային հանդիպումների ժամանակ արվում են, դրանց պատասխան դեռևս ես ճիշտ ասած չեմ ստացել, բայց իմ պարտքն եմ համարում դրանք անդադար հնչեցնել։ Այսինքն Շնորհակալություն։ Տիկին Էլինա Վարդանյան, ինչպես ասեցի, կարծեմ 2000